Այսօր Սարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնն աշխատում է ուղիղ եթերում, այսօրվա ուղիղ միացման շրջանակում խոսելու ենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների աշխատանքի և զբաղվածության, ինչպես նաև կենսաթոշակների և նպաստների, մասնավորապես մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի, մայրության և մի շարք այլ նպաստների վճարման և նշանակման ընթացակարգերի մասին։ Սկսենք աշխատանքից և զբաղվածությունից, որի մանրամասները կներկայացնի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանը, համեցեք։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ներկայացնեմ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց զբաղվածության վերաբերյալ այս պայդրությամբ առկա տեղեկատվությունը։ Հայտնեմ, որ ըստ պետեկամուտին կոմիտեի տվյալներ, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներից արդեն իսկ աշխատանքի տեղով շուրջ 5,351 անձ։ Փորձեմ արամասել, որ ավելի պատկերավոր լինի, որ ոլորտներում են տեղավորված աշխատանքի։ Մշակող արդյունաբերության ոլորտում 674 անձ, կրթության ոլորտում 947 անձ, սպասարկման և ծառայության ոլորտում 731 անձ, շինարարության ոլորտում 420 անձ և այլ տարբեր ոլորտներում։ Ավելացնեմ, որ դեկտեմբերի 4-ի դրությամբ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության 49 կենտրոնները որպես աշխատանք փնտրող անձ հաշվառել են շուրջ 3,929 անձի, որից 3,737-ը ստացել են գործազուրկի կարգավիճակ և որոնցից 1,608-ը ուղեգիր են ստացել աշխատանքի տեղավորման նպատակով, ինչի արդյունքում այս պայդրությամբ արդեն 438-ը արդեն իսկ տեղավորվել են աշխատանքի։ Ինչ վերաբերում է պետության կոմից մշակվող և իրականացող զբաղվածության ապահովման միտված ծրագրերի, նշեմ, որ նախարարության կոմից մշակված 2 ծրագրերը վերջնականացման փուլում են գտնվում և հաստատման պարագայում կգործեն 2024 թվականի սկզբից։ Զուգահեռաբար նաև առողջապահության և կրթության, գիտության և մշակույթի և սպորտի նախարարությունները հատուկ միջոցառումներ են իրականացել անպատասխան ոլորտային մասնագետների զբաղվածության աջակցության նպատակով։ Իրականացվում են և նախատեսում ենք իրականացնել զբաղվածության տարբեր ծրագրեր միջազգային գործընկերների հետ, օրինակ USAID, UNDP և այլ միջազգային մեր գործընկերների հետ։ Այսինքն, եթե մարդը փնտրում է աշխատանք, ապա վստահաբար կարող ենք այն գտնել Հայաստանում, քանի որ տարբեր ոլորտներում առկա են մոտ առնվազն 5,000 թափուր աշխատատեղ, որոնց մասին կարող ենք տեղեկություն ստանալ այցելելով միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային գրասենյակներից որևէ մեկը կամ այցելելով e-work.am կայքի միջոցով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հարգելի հայրենակիցներ, այժմ անդրադառնալով նպաստներին, ինչպես արդեն իսկ նշեցի, այսօր խոսելու ենք երեխայի ծննդյան միանվագ նպաստի մասին, մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի մասին և մայրության նպաստի մասին, սկսենք դրանցից մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստից։ Հարգելի հայրենակիցներ, տեղեկացնեմ, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները, ովքեր պետք է պատրաստվում են դիմել երեխայի խնամքի նպաստ նշանակելու և հետագայում արդեն վճարվելու համար, կկարողանան ներկայացնել իրենց դիմումները դեկտեմբերի 11-ից, այսինքն ճիշտ նույն սկզբունքով, ինչպես որ կկարողանան ներկայացնել մեր մյուս հայրենակիցները կենսաթոշակների և նպաստների համար։ Նշեմ, որ այս նպաստները նշանակվելու են նույն սկզբունքով, ինչ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունն է նախատեսել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, և ինչ վերաբերում է խնամքի նպաստին, այստեղ կա կարևոր տարբերակում, հաշվի առնելով երեխան ծնվել է 2023 թվականի հունվարի 1-ին, թե դրանից հետո։ Ըստ այդմ ժամանակավոր պաշտպանություն ստացած փախստականի մինչև 2023 թվականի հունվարի 1-ը ծնված երեխայի խնամքի կապակցությամբ խնամքի նպաստ կնշանակվի, եթե ծնողը Հայաստանի Հանրապետության գործատուի մոտ գտնվում է մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդում և ծնողը և երեխան Հայաստանի Հանրապետության բնակչության պետական ռեգիստրում հաշվառված են Հայաստանի Հանրապետության բնակության վայրի հասցեով և խնամքի նպաստի համար դիմելու օրվադրությամբ երեխան գտնվում է Հայաստանի Հանրապետությունում։ 2023 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված երեխայի խնամքի կապակցությամբ ժամանակավոր պաշտպանություն ստացած հայրենակցին խնամքի նպաստ կնշանակվի անկախ ծնողի խնամքի արձակուրդում գտնվելու հանգամանքից, այս դեպքում ընդհանրապես հաշվի կառնվի խնամքի չափը որոշելիս նրա խնամքի արձակուրդում գտնվելու փաստը։ Ընդ որում ժամանակավոր պաշտպանություն ստացած փախստականին խնամքի նպաստը օրենքով նշանակվում և վճարվում է 2023 թվականի հոկտեմբերի 1-ից ոչ շուտ երեխայի և ծնողի Հայաստանի Հանրապետության բնակչության պետական ռեգիստրում Հայաստանի Հանրապետությունում բնակության վայրի հասցեով հաշվառված լինելու դեպքում։ Հարգելի հայրենակիցներ, բազմիցս խոսել և նշել ենք, որ ցանկացած նպաստի և կենսաթոշակի նշանակման համար պարտադիր պայման է ունենալ Հայաստանի Հանրապետության հաշվառում։ Այսքանը խնամքի նպաստի մասին, ինչ վերաբերում է երեխայի ծննդյան
միանվագ նպաստին, Հայաստանի Հանրապետությունում երեխայի ծննդյան միանվագ նպաստի նշանակման համար ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ ունեցող փախստականը կարող է դիմել, եթե ծնողը եւ երեխան Հայաստանի Հանրապետության բնակչության պետական ռեգիստրում հաշվառված են Հայաստանի Հանրապետության բնակչության վայրի հասցեով եւ Լեռնային Ղարաբաղում երեխայի ծննդյան միանվագ նպաստ չի նշանակվում։ Դիմումները կընդունվեն դեկտեմբերի 11-ից, հարգելի հայրենակիցներ, արդեն իսկ նշել ենք, որ դիմումների ներկայացնելու ընթացակարգը կներկայացվի առաջիկայում, երկու շաբթի օրվանից արդեն կկարողանանք ներկայացնել դիմումները, եւ դիմումներն ընդունվելու են ճիշտ նույն սկզբունքով, ինչպես որ աջակցության ծրագրերի դեպքում, այսինքն ելակետը հիմնական հարթակը լինելու է միասնական սոցիալական ծառայության կայքեջը socservice.am-ը։ Եվ վերջում նաեւ մայրության նպաստի մասին։ Հայաստանի Հանրապետությունում մայրության նպաստի նշանակման համար անձը կարող է դիմել, եթե Հայաստանի Հանրապետության բնակչության պետական ռեգիստրում հաշվառված է Հայաստանի Հանրապետության բնակության վայրի հասցեով եւ Լեռնային Ղարաբաղում նրան մայրության նպաստ չի նշանակվել։ Եթե անձը չի աշխատում եւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել է հղիության եւ ծննդաբերության արձակուրդի իրավունքի իրավունք ունենալու ժամանակահատվածի, այսինքն 140 օրվա մասին է խոսքը, կամ երեխայի ծննդյան օրվանից հետո 70 օրվա ընթացքում, ապա մայրության նպաստ նշանակելու համար կարող է դիմել 2023 թվականի դեկտեմբերի 11-ից հետո 140 օրվա ընթացքում։ Այդ ժամկետից հետո դիմելու դեպքում մայրության նպաստ չի նշանակվելու։ Սահմանված ժամկետում մայրության նպաստ նշանակելու դիմումը պետք է ներկայացնել միասնական սոցիալական ծառայություն։ Դիմումին անհրաժեշտ կլինի կցել Հայաստանի Հանրապետության բժշկական կազմակերպության կամ Լեռնային Ղարաբաղի բժշկական կազմակերպության կողմից տրված ժամանակավոր անաշխատունակության թերթիկը, իսկ դրա բացակայության դեպքում երեխայի ծննդյան վկայականը։ Աշխատող մայրերին մայրության նպաստ ընդհանուր կարգով նշանակելու, հաշվարկելու և վճարելու է գործատուն։ Այսքանն էինք նախատեսել, հարգելի հայրենակիցներ, այս միացման համար կհանդիպենք, հաջողություն։